Մենք պատրաստվում ենք եւս շատ կարեւոր տեղեկատվությունով միշտ ներկա գտնվել ձեր բնակարաններում, ձեր ընտանիքներում եւ բնականաբար փորձում ենք անընդմեջ սիրելի հեռուստատու բարեկամներ փաստել այն կարեւոր հանգամանքը, որ դեռևս Հայաստանի Հանրապետության ներսում գործում են բազմաթիվ հաջողություններ կապված գործարար աշխարհի, կապված մշակույթի, սպորտային աշխարհի վերաբերյալ։ Բարբերաբար մեր եթերներում մենք միշտ խոսում ենք հաջողությունների մասին եւ չենք զլանում դա անել, ինչու, որովհետեւ մենք կարեւորություն ենք տալիս այս երևույթին եւ առանձնահատուկ Սփյուռքում ապրող ողջ հայությանը փորձում ենք տեղեկատվություն տալ, կարեւորել այս հանգամանքը, որ հաջողություններն անսպառ են Մայր Հայաստանում։ Մեր հաղորդումը բնավ ոչ մի նպատակ չունի քաղաքական որևիցե ենթատեքստի կամ պարզապես քաղաքական ուղղվածության։ Մեր հաղորդումն այն մասին է, որ մենք կարողանում ենք արձանագրել այն մարդկանց կարևոր հաջողակ գործունեությունները, պարզապես հնարավորությունները, որոնք տեղ են գտնում Մայր Հայաստանում։ Մենք փորձում ենք այդ ամենն անել եւ սիրով այդ ամենը ներկայացնում ենք ձեզ ցանկացած 5-7-ի ուղիղ եթերում հայկական միակ Armaunt հեռուստատեսության, որը գործում է Լաս Վեգաս քաղաքում։ Լաս Վեգասը ինքնին շատ կարևոր քաղաքներից մեկն է աշխարհի։ Այստեղ հավաքված են հայեր եւ բնականաբար համայնքը կարողանում է ընդհուպ մինչեւ իր կարևոր գործունեությունները ծավալելով եւ ընդհանրապես ամեն ինչ ստեղծելով միասնական լինել։ Լաս Վեգասից շատ կարևոր տեղեկատվություններ միշտ կարող են փոխանցել ձեզ սիրելի բարեկամներ, բայց մեր բուն նպատակը Մայր Հայաստանն է, մեր բուն կարևորությունը խոսքի մայր հայրենիքն է եւ մենք ուզում ենք Հայաստանը տեսնել միշտ բարձրունքում եւ ամենակարևորը դրական լիցքերով լցված հայերի աչքերով։ Դե ինձ սիրելի բարեկամներ, հաջողություններ հայրենիքից խորագրով հեռուստահաղորդաշարն է։ Ես աղավարում նրան մշտական վարող Գրիշա Սանդալյանը եւ իհարկե հաղորդման այս մասի հովանավոր իմ շատ սիրելի պարոն Վազրիկ Մակարյանն է այսօր աղավարում։ Ես ցանկացա մոտավորապես այսպես սկսել իմ խոսքը, որովհետեւ տեսեք, պարոն Մակարյան, դուք բավականին զբաղված անձնավորություն եք, բավականին բազմազբաղ անձնավորություն եք, դուք կատարում եք ձեր գործունեությունը, կատարում եք կրկին անգամ հանրության օգտակար տարբերակում եւ ձեր բազմազանությանը, բազմազբաղվածության մեջ դեռևս դուք գտնում եք ժամանակ անընդմեջ գալ տաղավար, խոսել հայրենիքի հաջողությունների մասին։ Սա քարոզի պես մի բան է դառնում, որ կամաց-կամաց արդեն մտնում է շատ ու շատ հայերի սրտեր, ովքեր ապրում են Միացյալ Նահանգներում եւ հետեւում են մեր ծրագրին, եւ առանձնահատուկ ոչ միայն ապրում են Միացյալ Նահանգներում, քանզի Armaunt հեռուստատեսությունը տալիս է հնարավորություն աշխարհի ողջ հայությանը կապ ստեղծել Facebook սոցիալական ցանցով, իհարկե, որը առանձնահատուկ երևույթներից մեկն է մեր կյանքում, որի միջոցով այսօրվա աշխարհը մեծ մասամբ այդտեղ է տեղ գտնում։ Այո։ Պարոն Մակարյան, շնորհակալություն ձեզ այդ բարի գործի համար։ Լավ է, որ դուք ամեն անգամ վերում եք այս հաջողությունների շարքը եւ այն մեկնաբանում եք ի օգուտ Հայաստանի, ի օգուտ Հայաստանի ժողովրդի։ Այսօր ինչ ունենք հետաքրքիր։ Երկու տարբեր, ուրեմն, նյութեր կա, որ պարոն Armaunt-ը կպատմի մասին խոսանք։ Մենակ հիմա կուզեմ ապան ասել, եթե 1-2 րոպե Գրիշա, ես իմ կողմից ասում ճշտից, ինչպես դու ես պարզ եւ անկեղծ խոսում, նորեն կարծում եմ կարեւորը միշտ հիշել, բայց հիմա հատկապես ես ձեր, որ սկսել եք Paris, Las Vegas եւ այլը, ես մենակ մտածում եմ, տեսնեմ հետաքրքրեց ես նոր մտքից անցավ, տես որ դու խոսում ես, արդյոք օրինակ եմ արել Լոնդոնում, որ ես ունեմ քույրիկը քրոջ սեղը եւ շատ հայություն կա, կամ ասենք Փարիսում չեմ իմանում, Մոսկվայում չեմ իմանում, ես հետ հետաքրքրի կլի, տեսնենք կա որևէ ձևի այսպես 24 ժամ հայ հերոստատեսի կա, թե չէ։ Հիմա եթե կա, չէ, չկա, կարևոր չի, որովհետև նրանք շատ ավելի հայ, հին հայ քաղուտներն էլի։ Օրինակ Լոնդոնին ես իմանում շատ ավելի հինը, քան Լաս Վեգաս։ Եվ ելնելով էս, նորից չեմ ուզում չափազանցնեմ, չեմ ուզում որևէ ձևի էս գովազդի նման լինի, որովհետև չի։ Բայց անկեղծ եւ իսկապես քո արածը, պարոն Armaunt-ի իր ընտանիքի արածը, ինչպես որ մեր ընկեր Անդի Արմենյան հերեք գիշեր ասում էր շատ ճիշտ ձևով, ու պիտի շեշտվի, պիտի ասվի ամենից միջոց եւ գնահատվի իսկապես, այս հերոստատես կառավարել անելը ամեն մարդ նրանք որ իմանում են շատ դժվար աշխատանքով, մեծ դրամով կապված եւ այլ եւ այլ, ես մա ոչ եմ անում, ասում ինչ ասում, խնդրում եմ մեր հայ ժողովրդին, թե բացի այն որ նրանք որ ամեն օր հիմա որ ծրիա դիտեն եւ տեսնեն այս հետաքրքիր ծրագիրները, որ կշատանա, իմանում ենք ավելի շատ ուրիշ բաներ կլինի, կավելանա, բայց միևնույն ժամանակ որևէ բիզնես Լաս Վեգասում կամ ինչև ուրիշ տեղերում
Եթե կարող են գոնե ամսի, այսինքն կողմից եմ ասում Միչալյոս, ոչ Արմանտը, ոչ Գրիշը ինձ սպանի մասին ոչ խոսացել են, ոչ բան։ Ես հիմա ասում եմ անկեղծ իմ կողմից, եւ որտեւ այտենց եմ մտածում որ ասեմ, որ եթե գոնե անջակ չնչին, ես ասում եմ կարող է իրանք չուզանան այս բանը, բայց ես ասում եմ իմ կողմից, որ ամենակ չնչին գումարը ամսական բյուջետն են, քանի $100 օրինակ եմ արել։ Եթե իրաց բիզնեսը շատ լավ է, եթե այդքան շատ լավ հաճախորդ ունեն եւ այլ եւ այլը, Las Vegas-ում հատկապես, ես կարծում եմ ամեն մի հայ բիզնես կարող է շատ չնչին դրամ կամ քանի հազարներ դոլար ամսական, հիմա ասեմ ինչու համար, դնի կարկատրի իրաց գովազներ, իրաց ռեկլամները, ես կունենա բազմաթիվ օգուտներ, եթե մեկիշ խորը մտածենք, շատ համայքը իրար հետ բերելու այս հերոստատես Armand TV-ին հաջող եւ ավելի լավ հաջող ացնելու առիթ ստեղծելու, թեև իրենց բիզնեսին եւ մեր ժողովուրդը իրար, հիմա որ ծրագիրը ազատ է լի ծրյալի, կարողանան իսկապես, ես ամեն օր սա մասին մտածում եմ եւ կարծում եմ պիտի միշտ շեշտվի, կարողա դուք էլ պիտի ասեք եւ ժողովուրդը մտածեն սա մասին, ես լուրջ մայթ հարցը։ Բամակայան, շատ ճիշտ եք նկատում, որովհետև համայնքում ունենալ միակ հայալեզու հայկական հերոստատեսությունը, որը բավարար է, եւ նաեւ ինչու՞ չէ, կարող են նաեւ ավելանալ հերոստատեսություններ, եթե համայնքը զորություն ունենա։ Բայց բնականաբար կարևորություն է, որ հերոստատեսության աջակիցները միշտ լինեն գործարար աշխարհի մարդիկ, որովհետև սա շատ կարևոր հանգամանք է։ Մենք խոսում ենք կարևորությունների մասին եւ իհարկե մի պահ մոռանում ենք, որ մենք ապրում ենք օտարության մեջ եւ այս օտարության մեջ ստեղծել հայկական հայալեզու 24 ժամյա անվճար հերոստատեսություն, այս ամենը Արման Ադամյանը նրա մեծ ջանքերի շնորհիվ մենք կարողացանք այս հաղթանակը ունենալ բոլորովին վերջերը սեպտեմբերի 1-ից սկսված, երբ որ մենք Las Vegas-ում ապրող ողջ հայությանը պարզապես ուզեցանք, որ նրանք ունենան հայկական հերոստատեսությունը 24 ժամ շաբաթը 7 օր անվճար։ Իսկ դա նշանակում է, որ մենք կարողացանք այդ մեծ աշխատանքին հասնել։ Իսկ ինչ վերաբերվում է գործարար աշխարհի ներկայացուցիչներին, գործարար աշխարհի ներկայացուցիչները, նրանք փաստենք, որ պետք է օգտակար լինեն նման արժանի գործին։ Երկու կողմանի հարց է, մեկ կողմանի։ Եվ դա իրենց օգուտ եւ բնականաբար եւ օգտակարություն կա նաեւ հերոստատեսությանը։ Մենք առավոտյան շատ մեծ անակնկալով հանդես կգանք հերոստատիտողին, բարի լույս Las Vegas, բարի լույս հայեր աշխարհի հաղորդաշարում։ Մենք արդեն Ռուսաստանի Դաշնությունից գովազդ ունենք մեզ տրամադրված, որ Ռուսաստանից խնդրել են գովազդի համար, որ մենք այդ գովազդի հետ աշխատենք, եւ հետաքրքիր է, առավոտյան ես այդ անակնկալը կմատուցեմ անդրության։ Լոս Անջելեսից նույնպես արտանում են, որ անընդմեջ հետևում են Facebook սոցիալական ցանցով, արդեն կամաց-կամաց նրանք հասկանում են, որ ինտերնետային աշխարհով գովազդային դաշտը նույնպես բաց է, մեծ է եւ հնարավոր։ Բայց եկեք այսօր թողենք այս տարբերակը, ինչ կար ասեցինք ի սկզբանե, եկեք խոսենք հաջողությունների մասին, որոնք կապված են Մայր Հայաստանի հետ, որովհետեւ մեր հաղորդման հիմնական ընթացքում մենք միշտ դա ենք քննարկում եւ կարեւորում։ Այսօր մենք ունենք հետաքրքիր պատրաստված տեսանյութեր, պարոն Մակարյան։ Ես առաջարկում եմ տվյալ մեր հաղորդման ռեժիսորին, որպեսզի եթերեր արձակի այս կարեւոր նյութը, դիտենք, ճանոթանանք, հասկանանք իմաստը, հաջողությունների շարքում դասենք այս երևույթը եւ վերադառնանք միասնաբար։ Մենք աշխատում ենք ուղիղ եթերում Արմանոթ հերոստատեսության, որը գործում է Las Vegas քաղաքից, բնականաբար մեզ հետևում են Միացյալ Նահանգների ողջ տարածքում, Կանադայում, Մեքսիկայում, սիրելի բարեկամներ, ինչպես նաև Facebook սոցիալական ցանցով աշխարհի տարբեր անկյուններում ապրող մեր հայրենակիցները։ Այս ամենը բոլորիս համար է, հայ ժողովուրդ, ամենայն ուշադրությամբ եկեք հետևենք։ Հաջողություններ հայրենիքից հաղորդման շրջանակներում, մենք այսօր զրուցելու ենք 100 դուր նախագծի հեղինակ, ռեժիսոր, պրոդյուսեր Խաչիկ Եղոյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ ժամանակ գտաք մեզ տրամադրեցի եւ համաձայնեցիք մի փոքր հարցազրույց անցկացնենք։ Խոսենք մի փոքր այդ նախագծի մասին։ 2012 թվականին էր առաջին անգամ, որ գաղափարը ծնվեց Սուպրիպսի Մևանքի մոտ, որն իմ ամենասիրելի եկեղեցին է, Էջմիածնին քաղաքի մտնող մուտքի աջ մասում։ Եվ իմ մտքերով նստած էի դրան մոտ, եւ արևը ուստվել է կիսես դուրը երկու մասի, շատ հետաքրքրեց, լուսանկարեցի իմ ձեռքի տակ գտնվող հեռախոսով, հետո հավանեցի ու ներքին ձայներ, թե աստուտված հրամաներ, թե կոչեր, ինչ էր կարելի ասել ձայնով համարյա լսեցի, որ ես պետք է 15 թվականի համար, որպես ի հիշատակ անմեղ զոհերի եւ ցեղասպանության, ու եւ որպես 100-երորդ տարելիցին ընդառաջ ինչ որ նախագիծ պետք է իրականացնեմ դա, եւ հանձնառա այդ գործը։ Դիմեցի իմ լավ ընկերոջը Ռուբեն Մարտիրոսյանին, լուսանկարիչ, միանգամից շատ հետաքրքրեց, որովհետեւ իր
Պապիկը Լուսահոգի քահանա Ռուբենն էր եւ թեման կարծես հարազատ էր իրեն ու հանձնարանք այդ գործը իհարկե մեկ տարի մտածելուց եւ նախապատրաստական աշխատանքներ անելուց հետո որովհետեւ մենք հասկանում ենք թե ինչի տակ ենք մտնելու եւ ինչ բարդ աշխատանք եւ հասանք միջև Արևմտյան Հայաստան Մշո Արաքելոց վանք նկարեցինք շեմը որի դուրը գտնվում է պատմության թանգարանում որի դուրը ես այժմ կրում եմ եւ այդ դրանը որպես 101-րդ դուր եւ թեմային համահունչ ու կարեւոր մի կետ առանձին տեղ տվեցինք, այսինքն ցուցահանդեսի դռների միջից ինքնառանձնացավ հրավիրատոմսերի տեսքով, այսինքն ամեն մարդ մի փոքրիկ դետալ ուներ հրավիրատոմսի մեջ, գալուց կպցնում էին իրենք ամեն մեկը իրենց տրված համարի ներքո եւ հավաքվում էր այս դուրը։ Եվ խորհուրդ էր դա, որ մի օր մենք մեր ձեռքերով իրական դուրը վերցնենք եւ տանենք մեր սեփական հողում տեղադրենք մեր Մշո Արաքելոց վանքի շեմին։ Նախագիծը բնականաբար ունեցել է շատ մեծ ճանաչում, բոլորը գրեթե գիտեն այս նախագծի մասին, իսկ այդ նախագծի իրականացման ժամանակահատվածում ունեցել եք բազում դժվարություններ, ոչինչ հենց այնպես երբեք չի տրվում։ Խոսենք մի փոքր այդ դժվարությունների մասին։ Բայց դե դժվարություններ կարծում եմ պատկերացնում եք ինչի մասին է խոսքը, հասնել Արևմտյան Հայաստան Մերտեր Շմաուն քահանայի հետ եւ Ռուբեն Մարտիրոսյանի հետ երեք հայ հայկական մեքենայով, հայկական պետհամարանիշներով մեր քահանան իր սքեմով, խաչով եւ նպատակային դրած մարտի վերջ, որ դեր ձուն էր ճանապարհներին հասնել եւ գնալ բարձանալ Տավրոսյան այդ լեռներից մեկը Մուշի տարածաշրջանում գտնվող եւ բարձանալ հասնել միջև Մշո Արաքելոց վանք, որը ցավում եմ, որ ես իդեպ այդպես էլ չհասա, մեկ ժամ բաժանում էր, բայց մենք տեսնում ենք իրեն նկարվեցինք եւ աղոտ քարեցինք նշխար կորտնեց եւ կերանք, մենք մի քանիսս չհասանք, որովհետեւ ձունը շատ բարձր եւ ինձ կոնկրետ ծածկում էր, բայց քանի որ մեր լուսանկարիչը բարձր հասակ է եւ այդ ապարատի ձողով մի կերպ իրեն մի ժամ ձների մեջ թավալ տալով հասավ եւ լուսանկարիչ այդ չեմ եկավ, հոլա այդ դժվարություններից երևի ամենա դժվարությունը մի շնչով փորձեցի նկարել եւ սարից հետո որի չանք արդեն բոլորիս կոշիկները գոյություն չունեն։ Բարիս բուն իմաստով գտանք մի խանութ եւ բոլորս միանման նույն կոշիկներից գնացինք մեր համար եւ մի դաս լուսանկար ունենք, որ ահա թե ինչ է լինում այսպես դժվարությունները նպատակային հաղթահարելուց հետո, բայց մենք ուրախ ենք, որովհետեւ մենք մեր գործին հասանք եւ բարք Աստծո նորից եթե կանք տեսանք Վանը, Վանալիճը, դեկարանացինք Սուրբ Խաչակերեցին հաղթամար կղզորա գտնվող եւ շատ սիրուն միջոցառում ունեցանք, որը շրջեց Հայաստանի մի շարք մարզերով, մարզկենտրոններով, նաև նրանց քաղաքներով եւ ես սիրում եմ իմ խոստումները պահել եւ պիտի պահեմ, թե արդեն պետք է վերջացրած լինեի իմ խոստումը, որ Հայաստանը վերջացնեինք բոլոր ուղություններով, բայց դա եւս դժվարություններ է եւ ֆինանսի եւ ժամանակի հետ կապված, թե պետք է մեզ համար ամենաառաջնային է դա, բայց ֆինանսական խնդիրներ կան հիմա առաջացած եւ դեռ 5 մարզ եթե կարելի է թվեմ, Սյունիքի մարզը, Լոռին, Կոտայք եւ Արմավիր եւ մի մարզ էլ չեմ կարող հիշեմ եւ Վայոց ձոր։ Վայոց ձորի մարզեր, այդ 5 մարզերը դեռ չեն եղել եւ մեզ գրում են շատ, մեր 100 ձորի օֆիցիալ էջին գրում են, որ մենք դեռ ձեզ սպասում ենք, մենք էլ պատասխանում ենք, որ անպայման գալու ենք եւ ամենագագաթնակետը Ստամբուլ քաղաքում պետք է անանք, որ այս նպատակի կարծեմ մեր մտածած ամենա իրականացող ամենա լուրջ քայլը վերջնական ավարտական, բայց շարունակական բնույթ է նա կրելու, որովհետև հիմա աշխատանքներ տարում են գիրքը տպագրելու, այդ գիրքի դեպքում երևի կգա ժամանակ, որ արդեն բոլորը սրա մասին կիմանան, որովհետև գիրքը հավերժ մարդիկ սիրողները, կարդալ սիրողները, դրանից հասկացողները, ճարտարապետները, չգիտեմ, քանդակագործները, նկարիչները, արվեստի սիրահարները, հոգևոր կյանքով ապրող մարդիկ կարծում են, որ այդ գիրքը ձեր կբերեն եւ իրենց գրադարանում կունենան։ Կունենա մի օրինակ, իսկ դա արդեն նշանակում է, որ ձերքից ձեր կանցնի եւ հետագայում շատերը կիմանան, դա մեր պատմությունն է, մեր մշակույթն է, մեր հավատքը։ Կարեւոր է, որ դրան մեծ տեղ տանք եւ հուսով եմ կհայտնեն մարդիկ նաեւ կլինեն մեր կողքին օգնելու համար։ Իսկ ինչպիսին էր ձեր ձերբերումները այս նախագծի վերաբերյալ։ Ձերբերումները ուղղակի սեր էր, հոգեոր մեծ էր, ոչ մի ուրիշ բան, չեմ կարծում, որ դա որևէ մեկից մեզանից ճանաչում տվեց կամ մենք դրան ձգտում էինք, օրինակ ես երբեք չեմ ձգտել ճանաչման եւ շատ ուշուշ եմ գնում հարցազրույցների, գնում եմ այն դեպքերում, երբ որ կարևոր ասելիք կա
եւ այն կոմերցիոն աշխատանքներ ինչ որ անում եմ համարա դրանց համար ես չեմ գնում եթերներ։ Այս ժամանակահատվածում շատ արդիական թեմա եղավ նաեւ այս մայկաները, որ ես այժմ կրում եմ 100 դուռ։ Ինչպես առաջացավ այդ միտքը, խոսենք նաեւ դրա մասին։ Այդ ուղղությամբ էլ սարեր շուրջ ենք տվել, մի չգիտեմ նոր ամերիկա չենք հայտնաբերել, բայց ինք երևի ոչ մի բան պատահական չունեմ։ Սուրբ Հովհան Ոսկեբերյանը լավ խոսք ունի, որ կարող է ես մի դժվարությամբ մեջ բերեմ, բայց այնքան հետաքրքիր սենց փոքրիկ խաղիկով աստվածային նախադասություն ունի գրած, ասացվածք, որ ասում է հաջողել եւ չհաջողել, դու հաջողեցիր շնորհիվ այն բանի, որ չհաջողեցիր։ Աստված եւ տալիս է եւ չի տալիս մեր ուզածը։ Այն ինչ որ չի տալիս ինչ շնորհիվ այն բանի, որ տալիս է։ Այսինքն այդ բարդությունները մեզ բերեց նաեւ նման նախագծի, երբ որ գալիս էր ձմեռը եւ չեմ ուզենա ասել վախ, որովհետեւ երբ նման գործի ես բռնվում ու գիտես որ Աստված իր պապան հրեշտակն է քո կողքին է ու դու հաջողացնելու ես, ոչ մի վախ քեզ չի կարող հաղթահարել, ուղղակի լինում է ժամանակ, երբ ֆինանսական խնդիրներ, քանի որ հիմնականում ամեն ինչ ես արել եմ իմ ուժերի, եղան մի փոքրիկ ընկերական օգնողներ, եւ Ռուբենն էլ իր անձնական եւ Տերշունաունն էլ իր անձնական ծախսեր օգնեցին, ներդրում արեցին, հիմնականում ես իմ անձնական աշխատանքի շնորհիվ, եւ այլն, եւ ձմեռները հիմնականում դուրս չեն գալիս նկարման, եւ մշակութային ու եւ լուսանկարչական արվեստի պրոֆեսիոնալիզմից ելնելով նաեւ, որովհետեւ զմրանը նկարները կարող այդքան գեղեցիկ չլինեն այդ ռեժիմին, իսկ ես չէի ցանկանում, որ այդ էներգիան, այդ տեմպը մեր ստեղծած ծրագրի սպառվեր մարեր, ինչ որ բաներ էր անդադի մեջ եւ համացանցային եւ հերոստատեսային լինում, որ ակտիվացվել ու ակտիվ մնար այդ աղմուկը միջև իրականացնելը, ծնվեց այս գաղափարը, որ անենք կարկախոսը, ես իհարկե չեմ ստեղծել, որովհետեւ կարկախոսը Ամերիկայում կարծեմ հայերեն չիմացող, բայց հայ մի երիտասարդ ռեպեր, որը նման բիզնեսով է զբաղվում, մեր իհարկե բիզնես չէր, եւ այդ կարկախոսը մեր վերքի դեր Outbound Art Still Open անգլերենը դուր եկավ թարգմանից եւ գաղափար ծնվեց, որ այս կարկախոսը, չէի կարծում, որ նա դեմ կլինի, որովհետեւ վերջապես ազգի համար ենք անում այս ամենը, թարգմանեցինք մի շարք տարբեր լեզուներով, ու եկավ իմ մոտ, ծնվեց այդ գաղափարը, որ շապիկներ անեն, նվիրենք մարդկանց, բայց այնքան մեծ արձագանք ստացավ այդ ամեն ինչը, եղավ ամենասկզբից իմ ընկերներից մեկի իր սեփականության տակ գտնվող սուպերմարկետներից մեկի աշխատակցուհու հետ, երբ արդեն տպագրել ենք ինձ մոտ կար, նվիրեցի, ինքը կրեց, գեղեցիկ էր, հեռախոսով էլի նկարանեցի, տեղադրեցինք Facebook եւ տեսանք, որ արձագանքը շատ է։ Մի մարդով արդեն բոլորը սկսեցին ուննալ, ես հասկացա, որ ինչ որ մտածել եմ, հաստատ լավ արձագանք կունենա, պետք է ակտիվացնեմ, կարծեմ միջև 10,000 մարդ, եւ այդ թվում նաեւ Վաղաշապատ ձեր երկի պարի թատրոնը ցանկություն հայտնեց, հա, եւ տեսան ընկերները, որ այդքան նվիրել չէր կարելի, գոնե այն գումարը, ինչ որ մենք տրամադրում ենք այդ տպարանին, որ արտադրեին եւ մենք նվիրենք, ընկերները եղան կողքից դայլ օգնություններ, այդ գումարները գոնե ինքնարժեքը իրենք վճարեցին եւ իրենք ունեցան այդ քանակության բան եւ ավելի տարածում գտավ, միջով անգամ հոլիվուդյան աստղեր հական, եւ այդ խոսքա, որ տարբեր լեզուներով ունեցան, ուկրաիներեն, ֆրանսերեն, գերմաներեն, ֆլամանդերեն, եթե չեմ սխալվում, հայերեն, ռուսերեն, այսինքն խոսքա, որ տեղ ասում, իսկ այդ գաղափարը ինչից ծնվեց, նախ մենք խմբով գնում էինք նկարահանում դռների լուսանկարելու, եւ երբ որ եղանակը թույլ էր տալիս, մենք հայտարարում էինք համացանցով, որ ովքեր ցանկանում են, կամավորներ, կապ չունի, հայտնի անհայտ, մեզ հետ լինեն այդ շրջագայությունը, ու լինում էին, հիմնական հայտնիներ իհարկե, եւ որ գնում ենք մեծ քանակ խմբերով նկարանելու դուր, ինչու կորի այդ ժամանակը, չէ՞ որ այնտեղ լիքը տուրիստներ կան, հյուրեր կան, եւ այս երբ որ դու պետք է նկարանես քո մեջքի վրա, թող կարդան այն, ինչ որ մենք ինչի համար անում ենք, ու ծնվել էր այդ գաղափարը, եւ բոլոր խմբերը մեր գնացող գնում են այս շապիկներով, բնականաբար տուրիստները տեսնում են, որ ինկուբատորի ինչ որ խումբ է եկել, մոտերում կարդում են, այսինքն մենք նրանով նաեւ խոսքը հասցնում ենք տեղ։ Դա շատ լավ է, քանի որ իրոք գործը ունի մեծ ճանաչում, եւ վստահ եմ ցանկություն կլինի, որ գո այս 100 դուռ նախագիծը նաեւ մի շարք այլ տեղերում հանդես գա, ինչու՞ չէ նաեւ Լաս Վեգաս քաղաքում, որտեղ գնում է հեռուստաընկերության այս հաղորդումը, կարծում եմ, որ հրավեր կլինի եւ ձեր միջոցով այնտեղ եւս ավելի մանրամասն, ավելի հետաքրքիր կերպով կիմանան այս ծրագրի մասին։ Լաս Վեգասում նայում են այս հաղորդումը։ Միանշանակ։ Այնք ժամանակ ունեն, ես գիտեմ այնտեղ բոլորը կազինո են խաղում։ Նա դիտելու ժամանակ չունեն, բայց ինչի՞ ոչ, որտեղ որ հրավիրեն, որովհետև իմ ուժերն արդեն չի ներում, որտեղ հրավիրեն, թեկուզ լուսնի վրա սիրով ես կտեղափոխեմ այդ նկարները, նորից ահագին իմ ուժերը ներդնելով,
բայց հիմնականում հրավերքների պիտի սպասենք եւ եղան շատ եղան հրավերքներ հիմնականում եղան 100-երորդ տարելիցի շրջանակներում որովհետեւ գաղափարետակիր էր եւ բոլորն ուզում էին առաջինը իրենց մոտ լինի բայց կարծում եմ որ ճիշտ էր որ առաջինը եղավ համայն հայոցյան մայրաքաղաքում Երևանում եւ իհարկե եթե նույնիսկ 100 տարի էլ անցնի այս նախագծից միևնույն այն նվիրված է 100-երորդ տարելիցին բայց նրան կարելի է հոգևոր եւ մշակութային ուղղվածություն նաեւ տալ եւ որպես իրոն արվեստի գործեր լուսանկարչական արվեստի գործեր տեղափոխել եւ նաեւ հոգևոր դաստիարակություն է տալիս որովհետեւ այնտեղ ինֆորմացիաներ կան կարելի է այդ նախագիծը շարունակել եւ անել աշխարի բոլոր ծայրերում Ես երկու ձեռքով պատրաստ կանգնած եմ։ Այդ աստված, որ իրոք հրավերը լինի եւ կարողանանք այս նախագիծը եւս ներկայացնել այնտեղ, եւ ինչպեսի մի բարեմաղթանք կհղեք մեր սփյուռքը հայերին։ Մենք ընդհանրապես ոչ միայն հայերս, աշխարհում սկզբից բոլորը երբ սեղանները շուրջ ասում են մեր հայերը, մենք հայերը սենց խասյաթ ունենք, սենց բան ունենք, մեր բնավորության էս գիսնաբան, ես միշտ լարվում եմ եւ բոլորի հետ իմ ընկերներ հետ վիճում եի, բայց իրականում աշխարհում մեկի մոտ շատ, մեկի մոտ քիչ բոլոր ազգերն էլ նույնիսկ կողքի ապրող գյուղի քաղաքներ իրենց կոլորիտների լեզվի եւ այլն հումորներ ունեն իրար, հա։ Մենք էլ երբեմն ասում ենք առանց մեզ փյուրքը չի ապրի, առանց փյուրքի մեզ չի ապրի։ Ես ուզում եմ բարեմաղթանք չէ, ուղղակի կոչ անել եւ թող ոչ ոք այդ հիմա ժամանակի անկյանք արտահայտություններից չվիրավորվի եւ այն ինչ նպատակ է դրել փյուրքի որևէ անձ իր երկրի համար թող անի եւ այն ինչ նպատակ է դրել որ սրտներում կա մենք որ անենք փյուրքի հայության համար պիտի անենք, որովհետեւ մենք առանց որևէ մեկս մյուսի գոյություն չունենք։ Շնորհակալ ենք ձեզ, Աստված որ իրոք այդպես լինի։ Եվս մեկ անգամ հիշեցնեմ, որ հաջողություններ հայրենիքից հաղորդման շրջանակներում այսօր մեր հյուրն էր 100 դուռ նախագծի հեղինակ, ռեժիսոր, պրոդյուսեր Խաչիկ Եղոյանը։ Շնորհակալ ենք։ Ես էլ եմ շնորհակալ։ Լաս Վեգասի հեռավոր անկյունում ես շնորհակալություն եմ հայտնում այս նկարահանման համար, շատ ուրախ եի տեսնելու իմ լավ ընկերոջ Խաչիկ Եղոյանին։ Ով այսպեսի ձեռնարկներ են միշտ կազմակերպում եւ առանձնահատուկ միշտ հայկական մշակույթի հարցում բավականին ակտիվ է եւ երբեք ժլատություն չունի այս գործընթացում նրա մեծ պայքարի ամենագերագույն նպատակն է որ հայկական մշակույթն աշխարհն իմանա ու ճանաչի շնորհակալություն այս տեսանյութի համար կարոտով լսում եի եւ լցված էի նրա առած գործին լավ տրամադրությամբ պարոն Մակարյան մեզ արդեն գրում են մարդիկ ողջունում են բոլոր հայերին մեր կապի միջոցով Facebook սոցիալական կապի միջոցով տեսակ հրաշալի աշխատանք էին տարել եւ բնականաբար հայկական մշակույթային այդ ռմեցյան հայաստանի մշակույթային այդ որ կարևորագույն այդ սրբավայրերը 100 դուռ խորագրով շատ բավականաչափ մեծ աշխատանք էր։ Ինչու՞ սրա մասին չտեղեկանան Սփյուռքում, ինչու՞ չիմանան, որ այսպիսի ցուցահանդեսներ ոչ միայն կարելի է կազմակերպել նկարների առումով, ի նկատի ունեմ, որ կարելի է կազմակերպել ոչ միայն Մայր Հայաստանում, այլ կարելի է կազմակերպել այստեղ, որովհետև սրանք պատմություն են, արձանագրված պատմության էջեր, որոնք արվել են այս հրաշալի երիտասարդների կողմից, այս պրոֆեսիոնալ մասնակիցների կողմից, եւ բնականաբար շատ կարևորվում է, որպեսզի որ մարդիկ իրենց ցանկությամբ, իրենց կամեցողությամբ են արել, որևիցե մի պարտադրված որոշում չի եղել։ Այո։ Շատերը միանում են մեզ պարոն Մակարյան Facebook սոցիալական ցանցով, դեռևս հարցեր չեն ուղում, միայն ջեմ խոսքեր են գրում, որի համար ողջունում ենք, չգիտենք որոնք որ օգտատերը որ քաղաքից են նայում մեզ, դիտում մեզ, կցանկանայի ընդհանրապես գրեք, որ քաղաքներից եք դիտում, որ երկրներից եք դիտում առանձնահատուկ եւ ինչքանով եք կապված մեզ հետ միասին այս հաղորդման ընթացքում։ Սիրելի հեռուստատեսողներ, մենք աշխատում ենք ուղիղ եթերում, նաեւ ունենք հեռախոսահամար, որը պատկերված է ձեր հեռուստաէկրանին։ Կարելի է որ դուք նաև կապ ստեղծեք, նաև եթե կան հարցեր կապված Մայր Հայաստանում հաջողությունների թեմատիկայի հետ, նաև մեկնաբանել գրել, մենք ամբողջովին ձեզ հետ կլինենք եթերում, ձեր կընթերցենք ձեզ համար, բոլորի համար իհարկե։ Եթե կա որոշակի հաջողություններ, որոնց մասին դուք տեղյակ եք, կարող եք նաև այն արձանագրել Facebook սոցիալական ցանցով։ Արարատ Փանոսյանն է Բրբանկ Կալիֆորնիայից մեզ հետևում, շատ լավ է, ողջունում եմ բոլորիդ եւ բնականաբար մաղթում եմ լավ որ ինչպես միշտ բոլորս այս հեռավոր միացյալ նահանգներում ապրելով ես առաջարկում եմ կարևոր մի հանգամանք, որ մեր սրտում պահենք եւ պահպանենք հայկականությունը, պահենք եւ պահպանենք Հայաստանը եւ բնականաբար միշտ Հայաստանից փորձենք լցվել դեպի հաջողակ լուրերով կամ լավ տրամադրությամբ, որովհետեւ մեզ մնում է միայն եւ միայն այդ ամենը վայելել։ Այս պահին մեզ մոտ գովազդային կաշդատար է, սիրելի հեռուստադիտողներ, մենք բոլորովին վերջերս արմանց հեռուստատեսության նկարանող անձնակազմի հետ միասին կազմակերպեցինք մի գեղեցիկ գովազդային տեսահոլովակ, նկարահանեցինք, որի
համաձայնագիրը կա կոնկրետ այս ընկերության տնօրինության հետ, ես փորձեցի վերականգնել իմ կերպարային ընթացքը եւ կարծում եմ այն ամենը ինչ որ արել են գեղեցիկ է ստացվել, ապայման կասեմ որ մեզ զանգահարում են Կամչատկայից, գրում են Կամչատկայից Պետրոպավլովսկ Կամչատկա Ռուսաստան բանակը կապի մեջ են հայերը մեզ հետ եւ դա ողջունել է Կամչատկայից, ասինքն ցույց են ցուրտ է սայբերի Կամչատկա, բայց մեր հայերն այնքան համախմբված են ռուսական այդ համայնքներում, վստահաբար գիտեմ որ ցուրտը նրանց չի խանգարում եւ նրանց սրտերի ջերմությունն է այնտեղ ավելի շատ։ Ձերիեր ստատոներ գովազդ այս պայն մեր եթերում Սմայստեդի ատամնաբուժական կենտրոն գործում է Լաս Վեգաս քաղաքում երկու մասնաճյուղերով 3225 South Rambo Boulevard եւ 1580 East Desertin Road։ Դե ի՞նչ գովազդ մեր եթերում։ Բաղական քույրիկի ի՞նչ էլ է։ Վայատամը, սատամը, ծանները։ Ոտոմներ էտա ծովում։ Այսա սատեր ես ատամն է, որ ատամս ծավա։ Պրոտեզ է սաճարդվել։ Համար պրոտեզ ինչա։ Դենդրս։ Բաղաշակ այդ հարցե ես է մի ռպեմ լուծելու է կումար։ Ալո, բարենձ, ստեղ քույրիկ սավատացել, շուտ եկեք։ Հայ եմ։ Ամոթի միջոցով կարանք հերթս առաջ գցենք։ Տատի ջան, հանգիստ նստի, շուտ կկանչենք։ Սմայստեդեի Dental ատամնաբուժական կենտրոն, բարձրակարգ և որակյալ ծառայություն, բրեյքերներ, ատամնահեններ, շապիկներ, իմպլանտներ, ձեզ այս հարցում կօգնեն մեր փորձառու բժիշկները։ Մարդեն ասվակ իմ պրոթեզների վրա բրեստեր կարան դնել, աստեր ամեն ինչ կարան է։ Հեղուշ, աղջի, իմ ասել եմ հարսի ծրված ատամները որտեղ կարասարկ էլ տասք է, այդեղ սև ավտոյով են տանամ, սև ավտոյով։ Smiles Today Dental, գեղեցկացրեք ձեր ժպիտը ցանկացած տարիքում։ Ինչու ընտրել Moidon TV-ն, որովհետև մեր հաջողության գրավականը մշտական եռանդն է։ Մենք տրամադրում ենք 200-ից ավելի հեռուստաալիք հայերեն, ռուսերեն, անգլերեն եւ այլ լեզուներով։ Ֆիլմադարան 5000-ից ավելի ֆիլմերով 10 օր պահպանող կոնտենտով։ Մենք հանդիսանում ենք տարածաշրջանում ամենախոշոր կազմակերպությունը։ Մեր սարքավորումները լավագույնն են։ Մենք տրամադրում ենք կայուն կապ, ապահովում լավագույն վարակ եւ այս ամենը ամենացածր գնով։ Մենք սպասում ենք ձեզ։ Զանգարեք հենց հիմա 1-888-236 458 Moidon TV, լավագույն ոլակ, անսահմանափակ հնարավորություններ։ ANC Air Conditioning and Heating ընկերությունն առաջարկում է ջերուցման եւ հովացման համակարգերի տեղադրում, նորոգում եւ սպասարկում, ներառյալ օդափոխության համակարգերը։ Կիրառվում են ջերժամանակակից հետազոտական սարքեր ճշգրիտ դիագնոստիկայի համար, ջերմամեկուսացում, էլեկտրաէներգիայի խնայողություն, ջերմային կորուստները նվազագույնի հասնելու միջոցով։ ANC Air Conditioning and Heating, լավագույնը միշտ ձեզ համար։ ArmenianBD.com, the most comprehensive Armenian business directory on the web, where you can find almost any service or product offered by an Armenian-run business. You can find a job or post your own job listing. Buy or sell products from personal items to automobiles. Buy, sell, or lease commercial and residential real estate. You'll find listings for doctors, lawyers, accountants, banquet halls, and so much more. You'll be reaching tens of thousands of Armenians in the U.S. and around the world. Visit our website at ArmenianBD.com. Show Vegas Realty. Անշարժ գույք եք վաճառում, վստահեք արկ ու վաճառքի գործարքը Լաս Վեգասում ավելի քան 10 տարի անթերի հեղինակությամբ գործող բրոկեր Իննեսա Շահինյանի գլխավորությամբ։ Մենք սիրում ենք մեր գործը, աշխատենք միասին։ Այս գովազդը կարևորություն ունի այնքանով, որքանով որ դուք տեղեկատվություն ունեք ընդհանրապես Լաս Վեգաս քաղաքից։
հարկովաճարքի հետ կապված ձերի բարեկամներ, անշարժ գույքի վերաբերյալ Show Vegas Realty ընկերությանը կարող եք դիմել եւ ձեռք բերել ձեր իսկ անշարժ գույքը բավականին հարմար արժեքներով։ Դիմեք պարզապես այս ընկերության բրոքեր, տարիների փորձառու մասնագետ, պրոֆեսիոնալ գործիտեր Ինեսա Շահինյանին եւ նա ձեզ համար անհնարինը կդարձնի հնարավոր ծիրելի բարեկամներ։ Այնպես որ զանգահարեք 702 էրիա կոդով 505-32-33, ձեռք բերեք անշարժ գույք Las Vegas-ում, դա շատ կարևոր է եւ հարմար։ Ձեր հյուրատներ, շնորհակալություն ձեր ակտիվության համար, շնորհակալություն ձեր ջերմ խոսքերի համար։ Շատ լավ է, Կարապետ Կարապետյանն ասում է, բարի երեկո ձեզ, Գրիշա ջան, բարի երեկո բոլոր ձեզ վերաբերվում բավականին։ Բարի երեկո են ասում մեզ, բայց քրկին անգամ զլանում են մեր հարգաժան հասարակությունը, որ քաղաքներից են զանգագրում, որ երկրներից են մեզ հետ կապ ստեղծում։ Շատ ցանկալի է, որպեսզի մենք տեղեկանանք, իմանանք, որովհետև այս տեղեկատվությունը մեզ համար առանձնահատուկ կարևորություն ունի, ինչու, որովհետև ուզում ենք իմանալ աշխարհի որ անկյունում են հետ մեզ։ Քիչ առաջ մեզ գրում էին Պետրոպավլոս Կամչատկայից։ Պարոն Մակարյան, այդտեղ շատ ցուրտ համարեց այդ տարածքը, բայց ամենայն դեպս բնական է, այնտեղ մի փոքր ցրտոտ է, բայց ոչինչ, որտեղ կա ցուրտ, այնտեղ կա որոշակի ջերմություն, տականալու առումով։ Իհարկե, բայց ճիշտ է։ Հաջողություններ հայրենիքից խորագրով հերոստահաղորդաշարն է, հաջողություններ, կարևոր ուրախ փաստեր, եւ ոչ միայն հաջողությունների մասին ենք ուզում խոսել, նաեւ կան ուրախ փաստեր, որոնք նույնպես այդ կարևորվում են մեր կյանքում, եւ այդ ամենի մասին բնականաբար շատերը պետք է տեղեկացված լինեն։ Մենք շատ անգամ մեր եթերներով ցուցադրում ենք այնպիսի մարդկանց, որոնք իրապես հաջողակ մարդիկ են։ Մենք Սփյուռքում ուզում ենք առանձնահատուկ այս մարդկանց ներկայացնել այն կարևորության համար, որ Սփյուռքն ընդ միշտ միասնական լինի, եւ այս մարդկանց գործունեություններում, որտեղ որ իրոք նրա ձեր օգնության ձեռքի կարիքը կա, դուք ինքներդ մասնակցեք, սիրելի բարեկամներ, որովհետև մենք ունենք տեղեկատվական տեխնոլոգիայի դաշտում բազմահազար շնորհալի երիտասարդներ, ունենք սպորտի աշխարհում հրաշալի արձանագրում ենք հաջողություններ, արվեստի աշխարհում արձանագրում ենք հաջողություններ, բիզնեսի աշխարհում արձանագրում ենք հաջողություններ, եւ այդ ամենը մենք փորձում ենք ձեզ ներկայացնել, ցուցադրել, եւ իհարկե կարծում եմ դուք տեղեկատվություն ստանում եք, սիրելի բարեկամներ, եւ մասամբ պետք է շատացնել։ Հայրենիքի համար ամեն ինչ պետք է շատ լինի, առատ լինի եւ ոչինչ չխնայել, սիրելի հեռուստատեսողներ։ Պարոն Մակարյան, հաջորդ տեսանյութ ու հաջորդ, եթե կլինի մի 2-3 րոպե դրա մասին ասեմ, հիմա ինչու այն մեր հայ ժողովուրդը, որ անցյալ 3-4-5 տարվա մեջ կարողացել են բախտավորեն երթան հայրենիք եւ տեսնեն, իրանց համար ծանոթ է, պարզը, բայց նրանք որ չեն կարողացի, լինի ասենք հայաստանցի լինեն, որ 15-20 տարի չեն գնացի, կամ իմ նման օտար երկրներ, Բեյրութ կամ ասենք Պարսկաստան կամ ուրիշ երկրներ ծնված են եւ բոլորովին չեն գնացի, այս ուրեմն Երևան Everyday Match ծրագիր կա պարոն Արմեն Վարդանյանը, որ մենք էլ շատ բախտավոր ենք հանդիպեցինք ես եւ Շանթը եւ մեր ընտանիք այս ամառ ընդեղում բանը Երևանում, ինքը արդեն քանի տարի է սկսել շատ այդ հարկիր ամեն օր, ուրեմն ինքը իբրև հոբի ասել, ինքը իբրև մաց սպաղմունք, օրը 10-12 րոպե տարբեր Երևանի տարբեր տեղերից ուրեմն վիդեո անում իր կամերով, շատ անգամ իր կինը Անահիտն էլ հետնա, շատ հետաքրքիր է բանը այս կոմից, որ ես արդեն սովորել եմ, որ ինքս ամեն գիշեր շաբաթ 7 օրը սպան անում եմ, հանկարծալի երկու ծրագիր ունեմ, ասի 2-10-12 րոպե, իմացեք թե իսկապես ճիշտ կասես ինձ Երևան եմ սկում, երբ որ նստում եմ գիշերը ուշ ժամանակ եւ դիտում ենք այս ընտանիքով այս ծրագիրը հիմա, այսինքն ավելի եսպես ընդեղել ենք, այո, իհարկե, իսկապես Երևան Պահոմակարյան, Հայաստանի տարածքում, Հայաստանի տարբեր, այսինքն անցյալ երկու շաբաթ առաջ գնացին Արցախ եւ շատ լավ էր, կերտա Սևան, կերտա բան, հիմա Դիլի ջան, իմ բանս ինչ էր, ուրեմն ես մոտ քանի 10-12 օրվա տարբեր տեղերից ճանաչա, ասացի ես լավ կլինի, որ նրանք որ չեն տեսի եւ չեն իմանում այս Երևան Everyday-ի մասին, թեև իբրև մա 10-12-13 րոպե ավել չի, պատրաստեցի տվեցին փոքր տղին Գրեգրին, որ ինքը այս բաների մեջ մեկից լավ է վաճի, ասացի կարող ես սրանք իրար մեջ ուրեմն կտրտած ամեն մեր մասիցը, եւ մատ բան ցուցած, որ մեր հայ ժողովուրդը, հերոստատիկները, որ կարոտել են հայրենիքը եւ Երևանը հատկապես, իսկապես ես այսքան երթալով նորից, երբ որ նայում եմ, հուզվում եմ անկեղծ, ու ինձ համար մեծև կապ է ստեղծում օրական, բրավո պարոն, ու պիտի իրան կրեդիտ տանք պարոն Արմեն Վարդանյանին, որ իրա շնորհիվ էս իր արած ուրեմն բաները, մեր փոքր էլ կա մայդ ռուս ուրեմն տուրիստի բանանող պատրաստող Հայաստանը շատ է ռեգլամանում, իրա մեր մասն էլ կա, բայց ընդհանրապես պարոն ուրեմն Արմեն Վարդանյանի Երևան Everyday-ի
ծրագրից վերցրած եւ կրճատած մի հատ բանը որ կարծում եմ ամեն հայ նայելով իրան ավելի մոտիկ կսկա այս մտքով այսինքն մենք մտովի տեղափոխվում ենք հիմա Հայաստան դիտում ենք կադրեր որոնք ավելի մասնակի ներկայացնում են հայերենիքը եւ նրանք ովքեր որ ծնվել են օտարապելում եւ առասարակ դեռևս գաղափար չունեն մայր Հայաստանի գույներին դաշտերին կամ ընդհանրապես տեղյակ չեն այդ ամենից մենք ձեզ մոտավոր ինֆորմացիա ենք տալիս իսկ նրանք ովքեր որ ծնվել են մայր Հայաստանում կամ հաճախ եղել են Հայաստանում ձեր կարոտի աղբյուրը եւս մեկ անգամ ավելացնում ենք ուշադրությամբ հետևեք այս էջը եւ վերադառնանք սիրելի հեռուստատեսողներ մենք աշխատում ենք ուղիղ եթերում մեր եթերը ամբողջովին Հայաստանի մասին է դե ինչ դիտում ենք Յուսեմ թելով երազներից Թե օրորվեմ քամիներից Վաղուց անցած հին օրերից Թե փողոցից փողոց անցնեմ Մտնեմ երկո սարքած այգից Կամ էլ մեր տուն գնամ ու դուրս նայեմ Քեզ կտեսնեմ պատուհանից Երևանս Երևանս Անգին քարս Անգին քարևարդս Երևանս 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 Որքան ասես թափառել երկնքի տակ Երևան Եթե կյանքի ճամփաներով ես հեռանամ իմ քաղաքից Եթե օտար քամին տանի Ինձ հարազատ իմ ափերից Եթե սուզվեմ օտար լավով Ալիքներում օտար ծովի Հետ պիտի գամ թե կուզ անցած տարից Ես կարոտից իմ քաղաքի Երևանս Երևանս Տարերի մեջ կորած տարես արդես Երևանս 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 Որքան հույսի մոմ են վարը Խաչքարերիդ Երևանս Որպես փարոս Լինի կանչող, լինի անմար Թող որ հերոս սամակները Փարոս դառնան հենց քեզ համար Թող ինձ նման սիրահարվեն Հավետ դառնան հենց սիրահար Հանից նայեն ու քեզ տեսնեն ու ահոթեն բախտիդ համար Երևանս, Երևանս Անգին քարս, անգին քարևարդս Երևանս, Երևանս, Երևանս Անդարձ կորավ Մանկությունս,
քո թաղերում Երևանը Chiudi dentro me
quando sei lontana sogno l'orizzonte manca le parole e io sì lo so che sei con me tu mia luna tu sei qui con me mio sole tu sei qui Կարծում եմ բոլորս միասին մի պահ գտնվեցինք Մայր Հայաստանում, մի պահ հայտնվեցինք այնտեղ, որտեղ մեր երազանքների երկիրն է, մեր ծննդավայրը, մեր հայրենիքը, սիրելի բարեկամներ։ Խոսքս կրկին անգամ ուղղում եմ օտարության մեջ ապրողայությանը, առհասարակ Սփյուռքում ապրողայությանը, կապված եք միշտ Մայր Հայաստանի հետ։ Ամեն հարցում, ինչպես կապված եք ձեր երեխայի հետ, ինչպես կապված եք ձեր ծնողի հետ։ Հայաստանը դա մեր տունն է, Հայաստանը դա մեր կյանքն է, մեր արյունն է, մեր անունն է, Հայաստանը դա մեր սիրտն է, սիրելի հայրենակիցներ։ Երբեք ու երբեք չփորձեք, որքան է զայրացած կլինեք քաղաքական որոշակի խոչընդոտների համար, կամ քաղաքական որոշակի պրոբլեմների համար, կամ ուղղակի օրենքների ոչ ճիշտ, ոչ սխալ երևույթների համար, օտարության մեջ երբեք Հայաստանը չփնովեք ձեր ընտանիքներում։ Հայաստանի մասին վատը չխոսեք ձեր երեխաների շուրջ, որովհետև ձեր երեխաներն ավելի շատ շփվում են օտարության մեջ եւ նրանք պետք է պարծանքով խոսեն Մայր Հայաստանի մասին։ Սա շատ կարեւոր է սիրելի հեռուստադիտողներ։ Ես խնդրում եմ ուղղակի յուրաքանչյուր հայ մարդու, ով իր տան մեջ պահում եւ պահպանում է Հայաստանը, ով իր տան մեջ պահում եւ պահպանում է հայկականությունը, ամեն առավոտյան ուղղակիորեն Հայաստան բառն ասելիս տնից դուրս եկեք ու հավատացած եղեք, որ ձեր երկիրը, մեր հայրենիքը, պարզապես ամեն հարցում մեզ օգտակար կլինի։ Ես այդպես եմ անում ու ընդհանրապես բոլորիդ եմ խորհուրդ տալիս։ Սիրելի հեռուստատողներ, ուզում եմ այս պահին ընդմիջեն անցնենք գովազդային կաշ դաթարի, վերադառնանք, շարունակենք մեր եթերը։ Ուղղակիորեն շատ ուզվեցի մի պահ դիտելով այդ տեսարանները Հայաստանի եւ բնականաբար կարոտ ապրեցի, թեև շատ այնքան երկար էլ չի, որ այնտեղ չեմ եղել, բայց անկախ ամեն ինչից, այնտեղ կապված է իմ անկությունը, պատանեկությունը, երիտասարդությունը, այնտեղ եթե կապված իմ ամբողջ կյանքն ու իմաստը։ Սիրելի բարեկամներ, այս պահին ես ուզում եմ կրկին անգամ խոսել անշարժ գույքի արկուվաճարկում կարևորություն ունեցող եւ կարևոր դեր նշանակություն ունեցող մի կայքի մասին, որի միջոցով հնարավորություն կունենաք ձեր անշարժ գույքը վաճառել աշխարի ցանկացած անկյունում։ Ընդամենը պետք է անցնել, գրանցվել այստեղ անվճար։ Եթե դուք ունեք հողատարածք, որ ցանկանում եք վաճառել Հայաստանում, կամ ունեք բնակարան, որ ուզում եք վաճառել Ամերիկայում, կամ ունեք ինչ-որ, չգիտեմ, բիզնես, որ ուզում եք վաճառել Ֆրանսիայում, այնպես որ սիրելի բարեկամներ, հիշեք, ishuka.com կայքը բոլորովին անվճար է, գրանցվեք, տեղադրեք ձեր վաճառքի հանած
կամ վարձակալության տրվող որևիցե գույք, հողատարած կամ բիզնես կենտրոն, մի խոսքով այն ամենը, ինչ կցանկանաք։ Հավատացնում եմ ձեզ, այս կայքի միջոցով դուք ավելի շուտ կգտնեք ձեր հաճախորդին կամ գնորդին։ Չկա միջնորդ, այշուկա.com-ը հենց ինքն է միջնորդը ձեր գնորդի կամ հաճախորդի մեջ։ Դե ինչ, գովազդ մեր եթեր։ Այշուկա.com հուսալի գործընկեր արքու վաճառքի աշխարհում։ Այս անվճար կայքի շնորհիվ աշխարհում ստեղծում ենք անմիջական կապ անշարժ գույքի, արքու վաճառքի, ինչպես նաև վարձակալության պայմաններում։ Այս կայքի շնորհիվ դուք կարող եք վաճառել, գնել, անգամ վարձակալության տալ ձեր բնակելի և բիզնես տարածքները։ Չկա միջնորդ, չկա գործակալ։ Լավագույն միջնորդն է այշուկա.com կայք էջը։ Մեզ մոտ կարող եք գրանցվել անվճար։ Արքու վաճառքի մեծ ընտրանի ինչպես Հայաստանի Հանրապետությունում, այնպես էլ Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Այշուկա.com հուսալի և վստահելի գործընկեր։ Thank you for calling Denim Revival. Denim Revival հագուստների վերանորոգման կենտրոն։ Եթե դուք ունեք հագուստներ, որոնք ուզում եք միանշանակ ձևափոխել ձեր իսկ չափսերի, շտապեք Denim Revival պրոֆեսիոնալ մասնագետների խանութ սրա։ Շատ անգամ դժվարանում եք հրաժարվել ձեր հագուստներից, որոնք վնասված են և պատճառը պրոֆեսիոնալ մասնագետների ընտրությունն է։ Միայն և միայն Denim Revival ջինսեր, կոստյումներ, երեկոյան զգեստներ, վերականգնեք ձեր հնամաշ, բայց այդքան սիրելի հագուստները մեր միջոցով։ Դուք անգամ կարող եք ուղարկել ձեր հագուստները աշխարհի տարբեր անկյուններից։ Denim Revival. Հագուստների իրական հրաշք։ Բարի գալուստ Smile Today ատամնաբուժական կլինիկա, որտեղ մեզ համար առաջնային է համարվում ձեր առողջ ժպիտը։ Գեղեցկացրեք ձեր ժպիտը ցանկացած տարիքում բրեգետների ատամնահելերի օգնությամբ, սկսած ամսական $69, շապիկներ $349, իմպլանտներ սկսած $1495. Չունեք ապահովագրություն, խնդիր չէ, մենք ունենք բուժման համար նախատեսված ամենահասանելի պայմաններ և ընդունում են գրեթե բոլոր ապահովագրությունները։ ԿՌՍՈՒՆՅՈՏԶՌՈՀԻՆԳ West Post Hasseyum, Las Vegas քաղաքում գործում է Las Vegas Collision Center ավտոմեքենաների վերանորոգման և բարձրակարգ սպասարկման կենտրոնը։ Վնասված և կոտրված ավտոմեքենաները այստեղ դառնում են ամբողջովին նոր, մեր հմուտ և պրոֆեսիոնալ աշխատակազմի շնորհիվ։ Մեզ մոտ խոսում ենք անգլերեն, հայերեն, ռուսերեն և լատիներեն լեզուներով։ Սպասարկման բարձրակարգ ոլորտ։ Las Vegas Collision Center. Դիմեք մեզ։ Սեպտեմբերի 24-ին, երեկոյան ժամը 7-ին, Las Vegas-ի Clark County գրադարանի դահլիճում մեծ տոնակատարություն, համերգ երեկո նվիրված Հայաստանի Հանրապետության անկախության 26-րդ ամյակին։ Տոնական հանդիսությանը մասնակցելու համար անհրաժեշտ է մեր միասնականությունը, համայնքի համախմբումը մեր զորությունն է։ Այն հատուկ է դարձնում հայոց անկախության գաղափարը։ Երեկոյի հատուկ մասնակիցները մեր համայնքի երիտասարդ և մատաղ սերնդի արժանի կատարողներն են, պարային խմբերն ու երաժշտական ունակության պոշտված սաները, ինչպես նաև ունենք հյուր երգիչ, որի անկրկնելի կատարումներն ուղղակի ցնծություն են պարգևելու հանդիսատեսին։ Դե ինչ, սեպտեմբերի 24-ին, երեկոյան ժամը 7-ին, Clark County գրադարանի դահլիճ։ Սիրելի հեռուստադիտող բարեկամներ, կրկին անգամ հիշեցնում եմ Las Vegas-ում ապրող ողջ հայությանը, մեր միասնականության կարևորությունը շատ արդիական է սիրելիներս, և բնականաբար ես ուզում եմ տեղեկացնել, որ սեպտեմբերի 24-ին երեկոյան ժամը 7-ին Clark County գրադարանի դահլիճում տեղի կունենա գեղեցիկ տոնակատարություն նվիրված Հայաստանի Հանրապետության անկախության 26-րդ տարելիցին։ Տոմսերի և տեղեկությունների համար զանգահարեք 702-400-566-55։ Մենք մոտավորապես այսօր այսքան էինք պատրաստել ձեզ համար, մեկ ժամ անընդմեջ մենք եթերում էինք ձեզ հետ միասին։ Շնորհակալություն Facebook-ի օգտատերերին, ովքեր մասամբ դիտում էին մեզ և ընդհանրապես այսպիսի լավ տպավորություններով փոխում էին, փոխանցում էին իրենց կարևոր մտքերը մեզ,
Շնորհակալություն Արմանոթ հերոստատեսության ողջ ունկնդիրներին, հետևողներին, ովքեր դիտում են հերոստատեսի միջոցով, սիրելի բարեկամներ, ընդհանրապես շնորհակալություն բոլորիդ, որ համբերատար հետևեցիք այս մեկ ժամը մեզ հետ, դիմացաք, ինչպես ասում եմ, և իհարկե կարծում եմ կարևոր նաև այս երևույթները ձեզ նույնպես հույզեր արթնացրեցին։ Պարոն Մակայան, ձեզ նույնպես շնորհակալություն, որ ձեր թանկագին ժամանակից ընդմիշտ գտնում եք վարկյաններ, գալիս եք եւ այս տաղավարում մեզ հետ միասին փորձում եք կազմակերպել այս եթերը։ Այսօր այսքանը, սիրելի հեռուստատեսողներ, ապրեք խաղաղությամբ, եղեք երջանիկ, եղեք ապահով և ամենակարևորը հայ մնացեք, իրապես դա կարևոր է։ Դե ինչ, մինչ վաղ առավոտ, մինչ բարի լույս Լաս Վեգաս ծրագիրը, մաղթում եմ ձեզ ամենալավն ու բարին, ստեսություն։
Աղաչում եմ կանչիր թույլ տուրը տուն դառնալ Աղաչում եմ կանչիր թույլ տուրը տուն դառնալ